Այսօր Միացյալ Նահանգների եւ Կանադայի այսպես կոչված հայ առաքելական եկեղեցներում կատարվում է մեծագույն սրբապղծություն։ Քահանաները Սուրբ Հաղորդությունը տալիս են մարդկանց ձեռքի վրա, դնելով այն ձեռքի վրա, որը հակասում է բարսեղ կեսարացու կանոնին։ Մենք կարդում ենք կտակարանի, հին կտակարանի թղթերի մեջ առայն, որ Աստծո տապանակին ոչ ոք չէր կարող դիպչել, բացի թե քահանան, եւ նրանք աշխարհականները, եթե դիպչում էին նրան, մեռած ընկնում էին։ Առավել եւս Սուրբ Խորանի վրա հաղորդությունը նվիրաբերումից հետո դառնում է կենթանի մարմինը Հիսուս Քրիստոսի եւ կենթանի արյունը, եւ ահա կատարում է սրբապղծություն, նրանք ոտնակող են անում դա։ Կարող եմ նաեւ ասել, որ այն քահանաները, որոնք սա թույլ են տալիս, եւ այն հավատացյալները, որոնք սրանք ընդունում են, պիտի մեռնեն սարսափելի չար մահով, եւ պիտի գնան դժոխք, արդարացում չկա սրան, որովհետեւ ամեն մի հավատացյալ, անգամ փոքր հավատքի դեպքում, երբ որ մտնում է մեր Սուրբ եկեղեցին, հասկանում է, որ այդ եկեղեցու պատարակը բացարձակապես ուղղափառ է եւ բացարձակապես սուրբ է։ Մեր պատարակը բավերական պատարակ է, որը նշանակում է Եվխարիստիան, դա իրական մարմինն է Հիսուս Քրիստոսի։ Մենք հապտի չենք, որը ունի կանոնը, կոնսեկրացիայի, նվիրաբերման կանոն չունեն այս օրիենտալ կոչվող եկեղեցին, որոնց շարքում փորձում են դնել նաև հայոց Սուրբ եկեղեցին, եւ այդպիսիներ պիտի մեռնեն սարսափելի մահով եւ արժանանան հավերժական դժոխքի։ Ես կարող եմ ասել այստեղ ամեն, որովհետեւ եթե իրենք չեն ապաշխարում, սա է լինելու իրենց վախճանը։